Ավելի քան 800 իրականացված հետազոտություն վերջին վիճակագրական տվյալները կորոնավիրուսի թեմայով, որոնք են վարակի դեմ պայքարի հետագա քայլերը վարչապետի հերթական ուղիղ միացումը։ Ինֆեկցիոն հիվանդանոցում կավելանա 40 նոր պալատ, շինարարությունը նախատեսված է ավարտել մի քանի օրից։ Ինքնամեկուսացման կարևոր կանոնները ուղեցույց վարակի տարածումը կանխելու համար։ Ինչ քայլեր է անում նախարարությունը կրթական պրոցեսի անընդհատությունը չխախտելու համար։ Արայք Հարությունյանի ասուլիսը։ Ազգային ժողովը շարունակում է աշխատել քննարկումներ մշտական հանձնաժողովներում։ Վիրուսի դրական կողմը հարբանյակային լուսանկարները վկայում են, որ աշխարհում օդի աղտոտման մակարդակը զգալիորեն նվազել է։ Բարև ձեզ, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Հայաստանում կորոնավիրուսի գրանցված դեպքերի տիվը վերջին տվյալներով 84 է, մինչ օրս իրականացվել է 813 հետազոտություն։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, որ հարցունքների համաճարակաբանական վերլուծության տվյալներով 72 դեպքը փոխկապակցված է երկու առաջնակի դեպքերի հետ։ Մեկուսացվածների թիվը մոտ 450 է, եւս 700 մարդու էլ իշխանությունները խնդրել են մեկուսանալ տանը։ Հիշեցնեմ, որ կորոնավիրուսի առաջին դեպքը Հայաստանում արձանագրվել էր մարտի 1-ին եւ առաջին հիվանդը առողջացել է, դուրս է գրվել մի քանի օր առաջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ուղիղ եթերում խոսել է հիվանդների առողջական վիճակի, վարակի դեմ պայքարի, հետագա քայլերի հաջորդականության դեղատներում տիրող իրավիճակի մասին։ Սկզբից մենք ունեցանք Իրանի դեպքը, Իրանի Իսլամական Հանրապետությունից եկած դեպքը, եւ մեկուսացրինք հիվանդը ինքը նախաձեռնություն ցուցաբերեց, ինչպես եւ մենք պայմանավորվել էինք, մեկուսացրինք նրան եւ նրա հնարավոր շփման շրջանակը, եւ ըստ էության մենք կանգնեցրինք այդ ուղղության հետագա զարգացումը։ Երկրորդ էջմիածնի դեպքներ, որը ցավոք հայտնի հանգամանքների բերումով ավելի լայն ընդգրկում ունեցավ, մենք արձանագրեցինք, շրջանակը մեկուսացրինք, այլ միջոցներ ձեռնարկեցինք, եվ ըստ էության հիմա շատ դանդաղացրել ենք այդ պրոցեսը, եւ երրորդը արտադրամասի դեպքն է, եւ հիմա մենք ըստ էության գտնվում ենք արտադրամասի ճյուղի զարգացման հետևից վազքի փուլում, եւ հույս ունենք, որ այդ ուղղությունը նույնպես էֆեկտիվ կլինի։ Իհարկե, եթե մեր սիրելի հայրենակիցները կամ այն ուղևորները ժամանած, որոնք հետևեին մեր հրահանգներին, այսպիսի զարգացում մենք չենք ունենա, Էջմիածնի եւ արտադրամասի ճյուղի զարգացման հիմնական խնդրն այն է, որ հսկողության տակ մարդիկ գտնվող մարդիկ հրահանգներին չեն հետևե։ Առայժմ աշխատում ենք այդ սցենարով, այդ ռազմավարությամբ, մեկուսացման ռազմավարությամբ, եւ հույս ունենք, որ իհարկե մի փոքր այլ ծավալներով, բայց Իրանի ուղղության նման այս մեթոդը էֆեկտիվ կգտնվի Էջմիածնի եւ արտադրամասի ուղղությունների դեպքում։ Տեղատներում շրջայցի արդյունքում արձանագրեցինք, որ սպիրտի եւ ալկոգելի պակաս կա դեղատներում։ Այսօր ես պարզել եմ, որ Հայաստանում օրը 11,000 լիտր սպիրտ է վերամշակվում, դրա մի մասը, մոտ կեսը գնում է ալկոգելի արտադրությանը, եւ սկզբունքորեն այն փաստը, որ կան տեղատներ, որտեղ ալկոգել չկա, վկայում է այն մասին, որ ալկոգելի ուղղությամբ մենք խուճապային գնումների հետ ենք գործ ունեցել, եւ մեր հաշվարկները ցույց են տալիս, որ արտադրության եւ վաճառքի տվյալները ցույց են տալիս, որ այսօր մեր սիրելի հայրենակիցների տներում ահռելի մեծ քանակությամբ ալկոգել է կուտակված։ Ես նայեցի թվերը նաև մեր հիվանդների վիճակի վերաբերյալ, ասել եմ արդեն, որ 2 հոգի ունենք թոքաբորբով,
Այս պահի դրությամբ երկուսի վիճակն է լավ է, թոքաբորբով հիվանդներից մեկը ունի այսօր վերջին ջերմաչափման տվյալով 36.5 աստիճան ջերմություն, մյուսը 37.3 աստիճան ջերմություն։ Ընդհանրապես 26 հոգի ունեն 37-ից բարձր ջերմություն, ընդ որում նրանց մեջ մասը 37, 31, 37.1, 37.2, 37.5 և ընդհանրապես 6 հոգի մեր 84 հոգուց ունեն 38 և բարձր աստիճան ջերմություն, 39 աստիճան ջերմություն ունեցող պացիենտ մենք չունենք, և այս առումով նույնպես կարծում եմ իրավիճակը բավականին լավ է։ Եվ այսպիսի մի նյուանսի մասին էլ եմ ուզում խոսել, մեր 84 ախտորոշված դեպքերի մի բավականի մեծ մասը մոտավորապես 17 հոգին չէր լինի, եթե մեր առողջապահության նախարարությունը այսպես ջանքեր չգործադրեր։ Այսօր Շանթի երեկոյան եթերում հեռանկարի հատուկ թողարկումն է, կարող եք ուղիղ հեռարձակմամբ դիտել Արամ Աբրահամյանի հարցազրույցը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Այս օրերին շատերը հարկադրված են ինքնամեկուսանալ տանը կամ այլ տարածքներում, ինչ կանոններ պետք է պահպանել այդ ընթացքում։ Ինչպես ինքնամեկուսանալ նոր տիպի կորոնավիրուսի վարակի լայն տարածում ունեցող երկրներից վերադարձող Հայաստանի քաղաքացիները կախված ժամանման երկրներից պետք է ենթարկվեն 14 օրյա ինքնամեկուսացման, եթե որոշում չի կայացվել գտնվել հատուկ կարանտինի վայրում։ Հետևեք հետևյալ ցուցումներին։ Մնացեք տանը, մթերքի, այլ գնումների կամ դեղամիջոցների անհրաժեշտության դեպքում կարող եք պատվիրել հեռախոսով կամ առցանց։ Մեկուսացվեք տան մյուս անդամներից, ընտրեք բացվող պատուհանով լավ օդափոխվող տարածք, հնարավորության դեպքում օգտվեք առանձին լոգարանից։ Եթե ստիպված եք կիսել լոգարանը, ապա պարբերաբար պատշաճ կերպով մաքրել այն։ Առանձնացրեք տնային պարագաները, առանձնացրեք սպասքը, սրբիչները, անկողնային պարագաները և այլ իրերը տան մյուս անդամներից։ Այս իրերն օգտագործելուց հետո մանրակրկիտ լվացեք դրանք օճառով և ջրով։ Լվացքի համար ապահովեք ջրի հնարավորինս բարձր ջերմաստիճան։ Եթե ստիպված եք լվացքը կազմակերպել տնային պայմաններում նախքան թեստի պատասխանը, ապա ապահովեք ջրի թույլատրելի հնարավորինս բարձր ջերմաստիճան, առնվազն 60 աստիճան։ Զանգահարեք բժշկին նախքան նրան այցելելը։ Կրեք բժշկական դիմակ, եթե ցուցված է։ Փակեք բերանը և քիթը, փրշտալիս և հազալիս։ Հաճախակի լվացեք ձեռքերը, հյուրեր մի ընդունեք, հերմետիկ փակեք աղբամանը։ Հետևեք ախտանշանների զարգացմանը։ Եթե 14 օր մեկուսացման ընթացքում նկատվում է ախտանշանների զարգացում, վատթարացում կամ նոր ախտանշաններ, ապա զանգահարեք 060 83 83 00 հեռախոսահամարին։ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում ընդնանում է մոդուլային ընդունարանի շինարարությունը, առողջապահության նախարարը հայտնել է, որ 3-4 օրում հիվանդանոցում կավելանա 40 նոր պալատ։ Նախագահ Արմեն Սարգսյանը իր 1 ամսվա աշխատավարձը փոխանցում է կորոնավիրուսային հիվանդության կանխարգելման և հաղթահարման աջակցելու նպատակով բացված հատուկ հաշվին։ Նախագահի աշխատակազմից հայտնում են, որ կորոնավիրուսային հիվանդության կանխարգելման և հաղթահարման ուղղված միջոցառումներին աջակցելու նպատակով բացված հատուկ հաշվին փոխանցվող գումարը կազմում է 1.017.556 դրամ։ Պարետ Տիգրան Ավինյանը հանձնարարել է բացառել ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային տրանսպորտով կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող տրանսպորտային միջոցների գերբեռնվածությունը։ Անհրաժեշտության դեպքում պետք է ներգրավել լրացուցիչ փոխադրամիջոցներ, կապահովի նաև հանրային տրանսպորտի բոլոր երթուղիներում շահագործվող տրանսպորտային միջոցների և Երևանի մետրոպոլիտենի ախտանումը և երթուղի դուրս եկող վարորդների ամենօրյա զննությունը, վարակի ախտանշանների առկայությունը բացառելու նպատակով։ Կառավարության մամուլի կենտրոնում այսօր առաջին ասուլիսը հրավիրել էին կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարն ու տեղակալը։ Նրանք խոսել են հեռավար ուսուցման մասին, մանրամասնել, թե ինչ հնարավորություններ կան։ Հարայք Հարությունյանն ու Ժաննա Անդրեասյանը պատասխանել են նաև այս օրերին առավել հաճախ հնչող հարցերին։
Արտակարգ դրության պարետատան ասուլիսներից առաջինը կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարինն ու փոխնախարարինն էր, Արայիկ Հարությունյանը հիշեցնում է։ Արտակարգ դրության օրերին բոլոր ուսումնական հաստատությունները փակ են լինելու, բայց օրինակ բուհական համակարգի պարագայում կան որոշակի լուծումներ, որոնց միջոցով հեռավար ուսուցում է կազմակերպվում, իսկ հանրակրթական հաստատությունները մենք մեծ ոգևորություն ենք տեսնում, առանց մեր միջամտության արդեն որոշ ուսումնական հաստատություններ, առանձին դեպքերում դասարաններ, առանձին դեպքերում ուսուցիչներ սկսել են կիրառել on-line հարթակները, առցանց հարթակները կրթական պրոցեսի անընդհատությունը ապահովելու համար, եւ ես այդ մասնագետներին, այդ ուսումնական հաստատությունների ղեկավարներին կազմակերպչին եմ, ողջունում եմ եւ ասում եմ, որ դուք մեր գործընկերներն եք եւ մենք ենք ձեր գործընկերը եւ մենք միասին համագործակցությամբ այս փուլը պետք է անցնենք եւ օգնենք բոլոր ընկերական հաստատությունները, որոնք մինչեւ հիմա հնարավորություն չեն ունեցել հեռավար ուսուցման, կազմակերպման կամ նման գործիքներ, տրամադրենք։ Այն ինչ նարվելու է, դառնալու է հանրակրթության ոլորտում հեռավար ուսուցման պիլոտային ծրագիր։ Նախարարի որակումն է։ Հորդորն է աշակերտներին, ծնողներին, ուսուցիչներին ու տնօրեններին արտակարգ դրությունը հնարավորություն դարձնել նոր կրթական տեխնոլոգիաները զարգացնելու համար։ Ի վերջո կառավարության ծրագրում կա հեռավար կրթության համակարգը 2021 թվականին պետք է ներդրվեր, ինչպես ասում են, շաբաթ-նորբաթից շուտ եկավ։ Պետք է ասեմ, որ մենք ստեղծել ենք կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի կայքում հեռավար կետ, ուրեմն armedu.am պորտալը, որտեղ նման ծրագրեր իրականացնող հարթակների մասին ինֆորմացիա է հավաքված, եւ մենք նույն կտակի միջոցով, կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի միջոցով իրականացնելու ենք եւ ծրագրերի մշակման գործընթաց եւ վերապատրաստումների գործընթաց, որովհետեւ հասկանում ենք, որ ոչ բոլոր ուսուցիչները ունեն բավարար հմտություններ այս համակարգերը կիրառելու, եւ ոչ բոլոր, ուրեմն, այդ համակարգերին նրանք ծանոթ են։ YouTube-ում առանձին ալիք է ստեղծվում, այլ կերպ ասած նախարարությունում խրախուսում են նախաձեռնողներին, վստահեցնում, որ հարթակներ կստեղծեն նախաձեռնություններին կյանք տալու համար։ Հիմա մարդկանց ամենից շատ հետաքրքրող հարցերից մեկի մասին՝ կհետաձգվի ուսումնական տարվա ավարտը իր ավարտական քննություններով։ Նախ դա կապված կլինի այն ծավալից, որ մեր հարգելի ուսուցիչներն ու դպրոցները կիրականացնեն հեռավար այս համակարգով։ Մենք լիարժեք վստահելու ենք տնօրեններին եւ ուսուցիչներին իրենց տված ինֆորմացիայի հիման վրա եւ մեր կողմից ուսումնասիրության հիման վրա մենք որոշում կկայացնենք, արդյոք դրանք լինել են մասնակի լրացման միջոցով, ամբողջական լրացման միջոցով, թե տեսնել ենք, որ դրանք լիարժեք իրականացվել են եւ լրացման կարիք այլևս չկա։ Իսկ ամառային զորակոչի դեպքում կկարողանան արդյոք ավարտական քննությունները հանձնել, նոր զորակոչվել։ Այս հարցը փոխկապված է նախորդ հարցի հետ, որ վերաբերում էր ուսումնական տարվա ավարտին եւ լրացուցիչ ժամանակ վերցնելու հնարավոր մենք ամեն ինչ պետք է անենք, իհարկե, որպեսզի զորահավաքային գործընթացների չվտանգենք եւ սերտ պետք է համագործակցենք բնականաբար պաշտպանության նախարարության հետ, հատկապես ավարտական դասարանների գործընթացներ պատշաճկերպով իրականացնելու եւ զորահավաքի բնականոն ընթացքը ապահովելու համար, առանց պաշտպանության նախարարության հետ համագործակցելու այստեղ չենք կարող։ Գիտեք, այս տեսանկյունից ավարտական դասարանների ծանրաբեռնվածությունը եւ հատկապես երկրորդ կիսամյակում ամենաթեթևն է, եւ այս տեսանկյունից մենք գտնվում ենք մի փոքր ավելի բարենպաստ իրավիճակում, քան մնացած ամբողջ ուսումնական պրոցեսի տեսանկյունից, եւ ունենք ավելի մեծ հնարավորություններ խտացնելու այդ, ուրեմն, ուսումնական ծավալը մնացած ժամանակահատվածի ընթացքում, որպեսզի հնարավորինս այդպիսի ֆունդամենտալ փոփոխություն ների չգնանք։ Իդեպ, որ ժամին պետք է կազմակերպեն հեռավար դասերը։ Նախարարի պատասխանն է. Ուսուցիչ ու աշակերտ իրենք թող որոշեն, դպրոցական դասաժամերին կազմակերպեն, թե դրանից դուրս։ Էլի հորդոր հնչեց օգտագործել ձեռքի տակ եղած բոլոր գործիքները, իսկ եթե դրանք չկան, օրինակ մարզերի դպրոցներում։ Խոսքը չի գնում հենց դպրոցներից ուսուցում կազմակերպելու մասին։ Նախարարը նախ այս հանգամանքին է ուշադրություն հրավիրում։ Մենք այո, հիմա ստանում ենք տեղեկատվություն, որ որոշ դեպքերում կարող են խնդիրներ ունենալ, եւ երբ ուսուցիչը նման հնարավորություն չունի
տեխնիկական հագեցվածության առումով աշակերտը նման հագեցվածություն չունի, բայց հենց այս փորձնական փուլը նրա համար է, որպեսզի մենք կարողանանք ամբողջական պատկերացում ունենալ դրա մասին։ YouTube-յան մեր ալիքը հնարավոր կլինի առանց լրացուցիչ ֆինանսական ծանրաբեռնվածության, առանց լրացուցիչ տրաֆիկ օգտագործելու դիտել եւ լինել հաղորդակից։ Ինչու ենք ասում սա հնարավորություն է, որովհետեւ մեր աշակերտների մոտ երբեմն տպավորություն կա, որ հեռախոսները կամ բջջային սարքերը կամ խելախոսները դրանք հիմնականում սոցցանցերում կամ զվարճալ տարբեր նյութեր նայելու համար են։ Հիմա արտակարգ այս իրավիճակում մենք շատ ուղիղ կարող ենք ցույց տալ, որ այս սարքերը նաև կրթական գործընթացի անմիջական մաս կարող են կազմել եւ ավելի արդյունավետ օգտագործվել։ Եվ վերջում հեռավար ուսուցման թեմայից դուրս մեկ նորություն։ Կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարությունը մարզպետարանների հետ առաջիկա օրերին դպրոցների ամբողջական ախտահանում կիրականացնի։ Խոսքը նախարարի մեծ գործընթացի մասին է՝ վիրուսների դեմ լուրջ պայքարի։ Արփիս Քեսյան, Հորիզոն։ Աշխարհում ըստ պաշտոնապես արձանագրված տվյալների մինչև այս պահը կորոնավիրուսից ապակինվել է 82318 մարդ։ Կորոնավիրուսի բարդացումներից մահացածների թիվը 8012-ս է, այսօր աշխարհում ակտիվ վարակակիր է շուրջ 111000 մարդ։ Կորոնավիրուսի տարածման առաջնային օջախ համարվող Չինաստանում նոր դեպքերով մահացությունների կայուն նվազումը շարունակվում է։ 24 ժամվա ընթացքում այնտեղ գրանցվել է մահվան 11 եւ նոր ախտարման ընդամենը 13 դեպք։ Գագաթնակետը անցած է համարվում նաեւ Հարավային Կորեայում, եթե օրեր առաջ օրական նոր դեպքերի թիվը մի քանի հարյուրներով է շավրանում, ապա այսօր ընդամենը 93 նոր դեպք է գրանցվել։ Ի տարբերություն հեռավոր հարավելքի, առայժմ ակտիվ օջախ է համարվում Եվրոպան։ Միաժամանակ երկու երկրներում՝ Միացյալ Նահանգներում եւ Չինաստանում կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի առաջին փորձարկումներն են արվել։ Միացյալ Նահանգներում դա իրականացվել է մեր հայրենակից Նուբարաֆեյանի մոդեռն ընկերությամբ պատրաստած, իսկ Չինաստանում ռազմական մասնագետների մշակած պատվաստանյութով։ Կորոնավիրուսի տարածումը աշխարհում դրական է ազդել էկոլոգիական վիճակի վրա, մասնավորապես օդի աղտոտման հայտնի Չինաստանում այս ընթացքում աննախադեպ դրական միտում է նկատվել։ ՆԱՍԱ-ի եւ Եվրոպական տիեզերական գործակալության արբանյակային տվյալները վկայում են, որ զգալիորեն նվազել է մթնոլորտ արտանետվող ջերմոցային գազերի ծավալը։ Հետևաբար, ըստ լրատվամիջոցների, ոչ միայն Չինաստանում, այլև շատ այլ վայրերում միլիոնավոր կյանքեր կփրկվեն։ Այս օրերին ուշադրություն է գրավել նաև Վենետիկը, որտեղ նավարկության բացակայության շնորհիվ մաքրվել են ջրանցքները։ Դրանք այնքան են մաքրվել, որ որոշ վայրերում տեսանելի է անգամ հատակը։ Շանթի եթերում այս կանը, լրատվությունը կշարունակենք Շանթ Նյուզում։ Հիշեցնեմ, որ մարտի 16-ից է Հայաստանում արտակարգ դրություն հայտարարված, եւ որոնք են